The community. Հաղորդման գործընկերներն են Գարիկի մոտ, Dark Tint, Sky Glam։ Ինձ սիրում դուրը չէ արը։ Շատ հավես է, ձեր դուրը շատ սիրուն է։ Ես եմ ներկել։ Օ շատ լավ գույն ես վերել։ Բարև ձեզ։ Ոնց է։ Բարև եկել շատ լավ։ Որ մեզ ընդունեցիք ձեր մոտ ինչ սիրուն է ամեն ինչ։ Այսօր գեղեցկության մեջ ենք մենք լինելու։ Սա մեր շոուրումն է, շոուրում խանութն է։ Ահա։ Նաև ինքը ուղղակի տան մեջ է գտնվում։ Ահա։ Հետաքրքիր դիզայն եկել է Նյու Յորքից մի հատ townhouse խանութ կար այդտեղից եւ Լոնդոնում է շատ տարածված այդ ձևի խանութ վաճառքներ եւ ստեղ էլ այդ նույն մոդելը սենց։ Այ շատ լավ է։ Կարող եմ մի բաներ ցույց տալ։ Շահա, իհարկե, անպայման։ Նախ համ ցույց տուր, համ ինձ ասա, որդ ոնց է սկսում։ Արտնացար, առաջին բանը ինչ է։ Ամեն առաջին բանը մի անգամից վեր եմ կանում, չեմ պարկել չկա ընդհանրապես, որ մարդիկ պարկում են բան են ստուգում, անմիջապես վեր եմ կանում եւ կոֆե եմ խմում։ Սուրճով է սկսում։ Հա, անպայման։ Թեյի հետ չունես, թե սուրճը ուղղակի արտնացնում եք։ Չեմ կարող առավոտը, եթե սուրճ չխմեմ, օրը չի սկսվում։ Ո՞վ է դրել անունդ։ Վան, okay, իմանա, ասենք շատ կարդում են Von, հիմա անգլերեն ես գրում եմ Von, որ Ven չկարդանայով, բայց ինքը Van է, բայց իմ իսկական անունը Վահագն է։ Վահագն։ Ստեղ ինստիտուտում շատ են ինձ ասել դպրոցում Van են ասել, որտեղ անգլերեն անուն կա V-A-U-G-H-N, որը V-A-H-A-G-N Վահագն անունին նման է spelling-ը, ու Van են ասել, տենց գնացել է Van, հետո կրճատումով V-O-N-ն է մտել։ Տենց մնացել է, բայց ինքը համել հայկական քաղաք կա Van, բայց իմ իսկականն Վահագն է։ Արի մի փոքր կարճ ինձ ասա, ոնց հայտնվեցիր Ամերիկայում։ Ես գիտեմ, որ դու նաև Փարիզում ես ապրում, կես այստեղ, կես այդտեղ։ Ես քեզ շատ դժվար բռնացրեցի, որովհետև դու շաբաթվա մի օր այստեղ ես, վերջում արդեն Փարիզում ես։ Ոնց եկա Ամերիկա, ծնվել եմ Երևանում, Մարգարյան ծննդատանը, մեծացել եմ տեղ մինչև պատանեկան տարիներ և ծնողներիս հետ եկել ենք Նյու Յորք, ես եղբայրս և ծնողներս իրար հետ էմիգրացվել ենք արդեն Նյու Յորք, Նյու Յորքում արդեն ոնց ապրել եմ հիմնական իմ կյանքի մասը, ինստիտուտ, քոլեջ, ավարտել եմ ամեն ինչ տեղ, իսկ Երևանում ապրել ենք Սարյան և Պրոսպեկտ այդ տարածքում։ Վաղուց ես եղել Երևանում։ Երևանում չեմ եղել 97 թվից, ամեն տարի ուզում եմ գնամ, մեկ վախում եմ կարող գնամ հետ չգամ։ Եկամ չի ստացվում, այս տարի էլ եմ պլանավորել, տեսնենք Աստված առաջ։ Քո իմացած Սարյան փողոցը հիմա շատ է փոխվել։ Հա, դեռ փոխվել է, լսել եմ շատ։ Հրաշալի է։ Եվ ինձ համար Երևանի ամենասիրուն կենտրոնը դա Սարյան փողոցն է հիմա։ Հաստատ, որ գնաս շատ բան չեմ հիշում, հիշում եմ Սարյանը, որտեղ Պրոսպեկտը ոնց գնաց հրապարակ, ասենք այդ բաները կենտրոնի հիշում եմ, շատ ենք դեման եկել տատիկիս հետ, պապիկիս, ծնողներիս, բան։ Արի մեզ մի քիչ ցույց տուր ու պատմի մեզ, թե ոնց սկսեցիր այս գործով զբաղվել, դիզայներ, դու քեզ համարում ես դիզայներ, նկարիչ, fashion designer, այո, ոնց սկսվեց, շնայց երեխաբախտից եմ նկարել 3 տարեկանից, շատ բոլոր մեր հարևաններին, ծանոթներին, ծնողներս ընկերներին նկարում էի, հագցնում էի, շատ նույնիսկ հայտարարքի անում այդ վաղ ծնողներս փողոցում է ասում Մարտին չհագնի, ոնց հագնի։ Միշտ իմացել եմ, ուզեցել եմ, որ պետքա դրան գնամ, բայց պահ եկա, որ որոշեցի երևի չէ, միգուցե դա շատ ռիսկով է, ես կարելուց հեռու եմ, չգիտեմ, ու գնացի ռեժիսորական, թատերական ինստիտուտ, ստեղ ռեժիսորական, որից հետո որոշեցի չէ, պետքա գնամ, ինչ որ ես միշտ ուզել եմ ու պետք է սովորեմ դա։ То есть եւ միշտ աշխատել եմ fashion-ի մեջ, արդեն 30 տարի է ես աշխատում եմ նորաձևության բիզնեսի մեջ, շատ վաղ հասակից 16 տարեկանից աշխատել եմ դրա մեջ։ Եվ միշտ իմն է եղել նորաձևությունը։ Մեզ մի երկու սիրունություն ցույց տուր։ Շուրի, ասեմ, որ չխառնեմ շատ, ուրեմն ստեղ գտնվում է մեր բրենդը, մեր բրենդային արտադրությունը, նաև գտնվում է տարբեր դիզայներ եվրոպական ավելի փոքր բրենդերից, փոքր կամպանիաներից,
ոնց որ այստենց միքսա, ասենքն մենակ մեր արտադրությունը չի, այստեղ կա տարբեր ապրանքների խառը խանութը ինչ որ մենք հավանում ենք ինչ որ մեր կլիենտներին, հետաքրքիր որտեղից ցույց տանք։ Ուրեմն սա մեր հայտնի շորերից է եղել, սա ուրեմն Աշնան, Աշուն ձմեռ 24 թվականի collection-ից է մեր, ցուցադրվել է Փարիզում։ Իմ անձամբ սիրելի շորն է եղել կոլեկցիայից, հայկական շուկայում ընդհանրապես հաջողություն չի ունեցել է շորը, բայց միջազգային շուկայում միջազգային ունեցել է շատ մեծ հաջողություններ, չգիտեմ ոնց կապենք իրար, եւ սա իմ ամենասիրած գույնն է, սա շարտրուզ գույնը։ Ես ուզում եմ այդ որ նշեցիր հայկական շուկայում ընդհանրապես սպրոս չի ունեցել, ես օրինակ հիշում եմ այս տարվա ազգային մրցանակաբաշխության բոլոր գեղեցիկ շորերի հեղինակը դու ես։ Շատ ճոխ շորեր կային։ Ես համոզված եմ, որ մեր երգչուհիները մեծ սիրով են կրում։ Ես ինքս գիտեմ, որ Արմինկան քո արվեստի մեծ երկրպագուն է։ Իմ ուժած Արմինկան եղել է ամենա առաջի հայ ոնց որ celebrity-ն եւ մարդկանցից ընդհանրապես, որի հետ ծանոթացել եմ Լոս Անջելեսում, ընդհանրապես հայ ոչ մի մարդ չեմ իմացել, որ տեղափոխվել եմ Լոս Անջելես, Նյու Յորքից եւ presentation-ան ժամանակ իմ ծանոթներից տենց իրան հրավիրեցին, եղել եմ ոնց որ ամենաառաջի մարդը հայկական էստրադայից, ում հետ ծանոթացել եմ եւ ինքը շատ ջերմ ընդունել է, միանգամից նկարել է հագուստներով մեր, շատ շնորհակալ եմ իրենց։ Առաջի մարդը ինքն է եղել եւ Լիլիթ Մարգարյանը։ Նույն օրը երկուսի հետ ծանոթացել եմ, կես ժամվա տարբերությամբ։ Այդ Արմինկայի բնավորությունն է, ինքը միանգամից գրավում է իր շուրջը մարդկանց։ Եվ շատ հեշտ, շատ լավ, մարդը շատ լավ ընկեր է, շատ լավ անձնավորություն է, շատ մեզ հաճելի է իրան հագցնել միշտ։ Լոս Անջելեսի եւ Փարիզի տարբերությունը, որ նախ ասա ինչի՞ց այդքան շուշուտ գնում գալիս, չես հոգնում այդ ժամային տարբերությունը։ Ճիշտ որ ասեմ, գնում եմ աշխատանքի համար։ Առաջ ճանապարհորդում էի խանութի համար, որովհետեւ այնտեղից Իտալիա ենք ավելի շատ ճանապարհորդում, բայց մենակ ընդունվել եմ աշխատանքի Փարիզ, որը հիմա չեմ կարող ասել, հələ գաղտնիք է մինչև սեպտեմբերի 10-ը։ Այսինքն դեռ աշխատում եմ բավական հայտնի կամպանիայում, դիզայներ, գլխավոր դիզայներ, հագուստների եւ նախապատրաստական տենց գնում եմ հաճախ։ Շաբաթօր եկել եմ, շաբաթօր էլի գնում։ Ես ասում եմ, չէ, շաբաթվա սկզբին ստեղ ես, շաբաթվա վերջում։ Նո, բայց ընթացքում ավելի է կարգավորվելու։ Կլինի ինչի համար։ Չէ։ Ես որ նստում եմ սամալյոտ, մի անգամից քնում եմ։ Ստեղ այնքան շատ ոնց որ աշխատանք գնում, այնտեղ իմ հանգիստի զեն պահն է դա։ Մի հատ վերադառնանք այս շորին, ասեմ, որտեղ հարց տվեցիր։ Նայ, ինչի հայկական շուկայում սա պոպուլյար չէ։ Երկարությունը, պետք է ինքը լինի կամ շատ կարճ հայկական շուկայում, կամ շատ երկար։ Այս երկարությունը անհասկանալի երկարություն է։ Դրա համար պոպուլյար չէ։ Ինձ համար, օրինակ, այս երկարությունը ամենականացի չափերից հա, ես շատ եմ սիրում այս չափը ու ես համոզված եմ, որ ինքը նաև ոչ բոլորին կսազի։ Այո, որտեղ պրոպորցիոնալ է ինքը պապասարտահայտություն ուներ։ Լավ բոյ պետք է ունենաս, որ կարողանաս հագնես, հայտա։ Այո, սա լավ բոյի վրա, որ կարծնքի վրա լինի։ Իսկ շատերի վրա ինքը լինում ոնց որ միդի դրես։ Միշտ հիշում եմ այդ պապասեր ասում, այսի ոչ էսիամ ոչ է, ոնց որ միդի ուպկա լինի, տգեղ։ Հա, հասկանալի։ Դա ամենա ոնց որ սխալ պրոպորցիան է։ Այս տարվա ամենաանհեթեթ թրենդերից որ մեկն եք համարում։ Որն եմ հավանում։ Չէ, որն եք համարում ամենաանհեթեթ թրենդը։ Օ, այն բանը, խաղալիքը, լաբուբուն։ Մեր ցավակիզում հասկանամ, բայց մենք այդ մասի խոսացել ենք նաև Լիլիթի հետ Մարգարյան ու հասկացանք, որ բոլորս չենք սիրում դա։ Լիլիթ ասում էր մենք չի բուրոշկա ունենք, ինչի մենք չի։ Մենք հետո ուրիշ խաղալիք կար, բալը սովետի ժամանակ ասենց երկար մազերով վերև մի հատ հետաքրքիր մոտ կերպար էր։ Ոնց այստեղ Լոս Անջելեսում հիմնականում ովքեր են քո հաճախորդները։ Ովքեր են հաճախորդները, շատ տարբեր են հաճախորդները, կան ասենք ամերիկյան մի քանի սելեբրիթիներ, որոնք
շատ երկար տարիներ Նյու Յորքից իմ հետ աշխատել են եւ շարունակում են ստեղ աշխատել։ Կան շատ հայ սելեբրիթիներ, որոնց վերջերս են հանդիպել, ոմանց մի տարի առաջ։ Ունենք շատ գնորդներ հրեական community-ից, իրանք միշտ եղել են վերջերս կապված Armenian Music Award-ի հետ եւ շատերը հայկական community-ից ենք սկսել նաև նրանց հետ ենք սկսել աշխատել։ Դա շատ տարբեր է մեր հաճախորդը, անձամբ իմ դիզայների հաճախորդն էլ է շատ տարբեր եւ խանութինն էլ դրա որտեղ ասենք համել խանութ է, էլի, եթե լիներ մենակ իմ բրենդերը, երևի կտարբերվեր մի քիչ ավելի հաճախորդը։ Բայց ես գտնում եմ, որ ես ահավոր կոնցեպտուալ դիզայներ չեմ անում եւ ինքը շատ հասկանալի է շատ մարդկանց։ Օրինակ կան կոնցեպտուալ բրենդեր, որտեղից չեն կարող հագնել այդքան տարբեր կանայք, որտեղ բոլորը իրենք ունեն իրենց ոճը։ Եվ իսկ իմ հագուստը ես գտնում եմ ինքնից որ բոլորին է հասանելի, որտեղ շեշտը դրվում է կանացիության մեջ, եւ սիլուետի մեջ, եւ պրոպորցիաների մեջ, ասենք, հիմնականում շեշտված ես սիրում եմ կամ տալյան շեշտել կամ ինչ որ միտեղ անպայման պետք է շեշտվի։ Եվ ինձ թվում է դա է այն գաղտնիքը, որ տարբեր ճաշակների մարդիկ, օրինակ Արմինկայից խոսացինք, Արմինկան կամ ասենք Նազենի Հովհաննիսյանը կամ Անի Երանյան, իրանք բոլոր շատ տարբեր ճաշակների մարդիկ են, բայց իրանք բոլորն է կարողացել են ինչ որ բան գտնել այստեղ։ Քո կարծիքով ես չեմ ուզում առանձնացնեմ, բայց քանի որ դու ավելի շատ ես շփվում այդ բնակավարում, գեղեցիկը քո աչքերով ուրիշ մի տեսակ է դիտվում, ուզում եմ ինձ ասես, քո կարծիքով որ ազգի կանայք են ավելի ճաշակով ու գեղեցիկ հագնվում։ Դա չէ, ինձ թվում է բոլոր, դա նենց մի բան է, որ չես կարա առանձնացնես, կան յուրահատուկ ինչ-որ բաներ, օրինակ հիմա մենք մեծացել ենք, տեսել ենք շուկայում ինչ-որ վաճառողներ լուրեքսով շոր են հագել, դա մեր բոլորի մեջ նստած է, որ դա գեղական ռաբիս բան է, որտեղ մենք դա տեսել ենք շուկայում, բազարում, ինչ-որ ապրանք ծախողների մեջ։ Բայց հիմա ասենք եթե ընդհանուր աշխարհում հենց հիմա դա շատ մոդա է, բայց ես հասկանում եմ որ դա հայերին երբեք չես կարող վաճառել, որտեղ նստած է այդ մարդկանց մեջ, ովքեր ասենք այդ հին սերունդներից են։ Նոր սերունդը որ ստեղա դա չի տեսել, իրան կարող ես։ Եվ դա կա բոլոր ազգերի մեջ, օրինակ ուրած յուբկաներով ծախում ես, ռուսները ասում են, «Օ, դա բաբնա չայնիկ», իրենց մեջ էլ էդ է նստած։ Բայց եթե այդ նստած բաներ հանես, ու դա բոլոր ազգերի մեջ մի բան նստած կա։ Ինձ թվում է բոլորն ունեն իրենց յուրահատկությունները եւ ուղղակի կինը ունի իր ճաշակը, չեմ կարող դա առանձնացնել ազգային։ Ինչ հագուստ երբեք չես ստեղծի։ Ինչ հագուստ երբեք չեմ ստեղծի, ինչ հետաքրքիր է, շատ հետաքրքիր հարցեր։ Ինչ հագուստ երբեք չեմ ստեղծի։ Չգիտեմ, երևի հագուստը ասենք տենց չեմ մտածել, որ վիլվետ կտոր կա, վիլվետ, corduroy կտորը, եթե միշտ ասել եմ ինձ չգիտեմ, մեռած կգտնեք, այդ կտորից շոր կարա չգտնի երբեք։ Ես էլ չեմ սիրում, փշակաղում եմ այդ կտորի։ Անտանելի չեմ սիրում։ Մյուս երևի ամեն ինչը սիրում եմ։ Ես գիտեմ, որ դու շատ գեղեցիկ հարսանյաց զգեստներ ես ստեղծում։ Այո, դա ուրիշ տեղ է գտնվում, բայց հա։ Բայց ես ուզում եմ մի քիչ դու խոսես, հարսանյաց զգեստը ստեղծելիս ինչն ես հաշվի առնում, հաճախորդի կարծիքը, նրա պրոպորցիաները, նրա ճաշակը, նրա, չգիտեմ, աչքերի գույնը, մազերի գույնը, նրա ներքին աշխարհը, ինչն ես հաշվի առնում։ Ինչն եմ հաշվի առնում։ Ուրեմն ես ինքս անում եմ ինչ-որ հարսանեկան հագուստների դիզայներ, որոնք принципе շատ հեռու են տրադիցիոնալ հարսանեկան շորերից, կորսետներով, կարերով, այդ լիքը բաներով։ Ինձ մոտ այնքան ծանր, այնքան անհարմար է, եւ իմ անձնական դիզայնները հարսանեկան իմ բրենդի համար իրանք շատ ավելի թեթև են, անքաշ են։ Ինձ թվում է որ պետք է լինի անքաշ, որ դու հանգիստ շարժվես, հանգիստ լինես մեջը։ Եթե ես շորը տեսնես, ինքը շատ հանգիստ է, շատ թեթև է։ Անի Երանյանն էր հագել այս շորը, Music Award Incept շոր։ Ինքը շատ հանգիստ է, բայց եթե տամ քո ձեռքը, ինքը թեթև մի բան է։ 1000 կիլոյանոց երեկոյան զգեստ չի, որին ես պրինցիպի դեմ եմ։ Բայց եթե աշխատում եմ կլիենտի հետ եւ իրան համար ստեղծում ենք իր հարսանեկան ոնց որ օբրազը, այդ ժամանակ իհարկե լսում եմ ինքն ինչ ասում, որտեվ կանայք ունեն տարբեր ձևեր, կատեգորիան կա հարսի, իրանք ճշտած հիմնականում
եւ հարսանեկան շուկայում 30 տարի համարյա աշխատել եմ։ Հենց սկզբից էլ եղել եմ հարսանեկանում։ Որտեղ երեկոյան հագուստից գեստերից եմ սկսել, չնայած իմ հիմնական experience-ը ավելի մասսայական շուկան է եղել միշտ կարիերայի ընթացքում։ Բայց ես մի բան եմ հասկացել, որ կինը ինքը մոտ 5-6 տարեկանից հիմնական գիտի ինչ շորովա ամուսնանալու։ Այդ կամ sense մեծ բանա, airline princess-ա, կամ ձկնիկա, կամ բացածա, կամ թեվրը, ինքը ասենք երեխավարտից լրիվ գիտի, տենց իրան ոնց տեսել է, տենց Այսինքն դու մի քիչ հոգեբանել ես։ Գիտես, որ տարիների հետ աշխատում ես, դու զգում ես, որ ինչ որ ոնց ասեմ, մարդկանց մտածելակերպը։ Կարես ոնց որ մտցնես ինչ որ հա can say it in Armenian, okay. Կարես generalize անես ինչ որ խմբերով։ Հա, հասկացա։ տենց կան։ Որ Հա, լոլա, չի օպերատորին ապաչում։ Մի հատ այդ շանը ֆիքսի, որ ինքը ինչքան է քեսիր Մարոյի մոտից այնքան չի Ես նոր տեսած։ Չէ, ինքը նկարահանման ամբողջ ջանը։ ընթացքում Արոյի ոտերն ա։ Չես խանգարում իրան, էլի։ Որ բրենդը քեզ vocation չեց, ով ա եղել քո vocation-չման աղբյուրը։ Okay, եթե նայենք brand եւ տենց որ հիմա որպես ինքը Կամ դիզայներներից ով էր այն մարդը, որ քեզ vocation չեց այս գործում։ Տենց ճիշտ ասեմ, դες չի եղել որ vocation չվենք, որտեղ սովետական միության ժամանակ ես ընդեղից է սկսվել, այդ վաղ չի եղել, որ հասկանամ ով կամ ինչը։ Երևի տեսել եմ տատիկս ոնց է հագնվել, մամաս իրենք շատ են սիրել մորաքույրներս։ Դե տեղից է եկել սերը երևի հագուստին։ Դիզայները որ ասենք որ հիմա որպես բրենդ գոյություն ունի Christian Dior-ը, բայց իմինը Christian Dior հենց ինքը մարդ Christian Dior եւ իր ստեղծած կարիերան, որ շատ գնահատել եմ հավանում եմ միշտ եւ Albert Elban եղել է իմ հիմնական ոնց որ մենտորը դիզայնի հենց ամենասկզբից ինքը աշխատել է Lanvin կամպանիայում մահացել է ցավոք սրտի բայց եթե վերցնենք մենտոր հենց իմինը Albert Elban Ինչով է տարբերվում մոդան ոճից տարբեր բան է մոդան նենա որ ասենք մտածում են դիզայներները եւ կոմպյուտերային անալիզը հիմա կամ artificial intelligence-ը տենդենցիաները ինչ պետք է լինի մյուս սեզոններին եւ դիզայները այդ տենդենցիաների հիման վրա քեզ առաջարկում է սեզոնային հագուստ դա մոդան է ոճը նաեւ որ երբեք չի մահանում դա քո անձնական ոճն է ցանկացած մոդայի հետ ընդհանրապես կապ չունեցող դա կարելի լինի կլոր վարատնիկով շոր կամ կարելի լինի միշտ մի հատ մուկ հագնոց կամ կարելի լինի Էժանագին քարից վզնոց, ոնց որ Աննա Վենտուրի վզնոցներն է, օրինակ, դա ոճն է, դա քո узнаваемый ոճն է։ Ֆրանսիայում շատ կա տենց, ասենք, ասում են женщина в розовом пиджаке, որտեղ ինքը այդ արել է, ինքը թանկ շանելից կամ չգիտեմ ումից արել է շատ թանկ ռոզովի պիջակը եւ մի 10 տարի հագնում է։ Մերլին Մանրոն ասում էր տվեք կնոջը ճիշտ կոշիկներ եւ նա կգրավի ամբողջ աշխարհը համաձայն ես Գիտես ճիշտ որ ասեմ ասենք ճաշակի արմով Մերլին Մոնրոյի տենց ֆանատ չեմ եղել երբեք Ես ինքս ընդունել եմ տենց բայց որ ասեմ ինչ որ տենց երբեք բան չի եղել որ որ լսեմ նայեմ համաձայնվեմ էլի Ես ուզում եմ հասկանամ կոշիկները լրացնում են կոշիկները լրացնում են կոշիկները իհարկե լրացնում են որովհետեւ կանգնելու ձևն է փոխվում փաշչրն է փոխվում ասենք տանում ես հայլու դեմս կանգնած են ինչ որ կոշիկ եւ հագցում ես բարձրանում շորն է սիրուն նստում շորը կարելուց դու արդեն պատկերացնում ես թե կինը ինչ պիտի ինչ կոշիկ պիտի հագնի Չէ, այդ չեմ պատկերացնում եւ ասեմ քեզ շատ դիզայներներ իրանք չեն պատկերացնում, որտեվ դա արդեն ոճաբանի, ստիլիստի աշխատանքն է, ոնց որ դիզայներ ստեղծում է հագուստը, իսկ ստայլիստը արդեն գալիս է մտածում է ոնց իրան մատուցել հաճախորդին կամ fashion show-ին, то есть դիզայներները հիմնական չեն որոշում մազերը, զարդերը, տամիջ իրանք ուղղությունը քննարկում են ստայլիստի հետ։ Այդ օբրազները, որ տեսնում եք runway-ում, դրանք հիմնականում ստեղծում են ստիլիստի հետ։
տարբեր բաներից դիզայներած մասունքներից, հա։ Մեզ մի բան էլ ցույց տուր էլի։ Sure, Մինչև կարող կանցնենք եմ բլիցին ցույց ես տալ, ես- ընթացքում էլի մի հատ Անա հարց։ կարանք ցույց տանք այս յուբկաները։ Այսի եղել է շատ մեծ տրենդ սեզոնում սիրուն է։ եւ էլի գնում է ծաղիկների այս տրենդը շատ մեծ է Օրինակ եղել։ այդ յուբկան ինչի հետ կկրեին։ Հա, գիտես, այս յուբկան շատ հետաքրքիր է։ Իրան ուրեմն կարող եք հագնել տափակ սանդալներով, սպիտակ մայկա, պլեչիկով մայկա, չգիտեմ, շատ գրագետ հայերեն չեմ խոսում, Հանգիստ խոսա, մենք կներեք։ YouTube-ի պլատֆորմում ենք, այստեղ ամեն ինչ Ուրեմն կարելի է։ տափակ կոշիկներ ես հագնում, պլեչիկով սպիտակ մայկա ես հագնում, մեծ պայուսակ եւ ամեն օր կարող ես հագում քայլել։ Կարող ես հագնել սա բատինկաների հետ, նենց ավելի գրուբի կոժնի կուրտկայով եւ վադալասկայով, կարող ես աշնան սեզոնին հագում քայլել։ Կարող ես հագնել սիրում կորսետի հետ եւ գնալ ռեստորան հարսանիք կամ ծնունդ։ Կարող ես հագնել սպիտակ վերնաշապիկով, սև պիջակով եւ ավելի տափակ ոնց որ Oxford style կոշիկներով գնալ օֆիսում աշխատել։ Դες պետք է imagination ունենաս։ Yves Saint Laurent-ն ասում էր նորաձևությունը անցողիկ է, Yeah. ոճը հավերժ։ Yeah. Կարող ենք ասել, որ դու հագուստներդ ստեղծելիս դու էլ այդ սկզբունքով ես առաջնորդվում, որ միշտ նորաձև լինի քո հագուստը։ Ոչ, ինձ թվում է այդ որ ասել է Yves Saint Laurent-ը եւ մենք մի քիչ առաջ էլ դրա մասին խոսացինք, որտեւ ինքը իրենք իր համարը չի ասել, դա ասել է կնոջ համար, որ ես նորից էլ ասենք, եթե դու դու սիրում ես, այդ գլխարկը դու սիրում ես։ Այս տարի ինքը մոդա, այս տարի մոդա չի այդ քո շլյապան, բայց դա քո ոճն է, դու միշտ դա հագնում ես, դա քո անձնական ոճն է, որ անմահ է միշտ, հասկանում ես, կամ քո մազերի կտրվածքը դա է ոճը։ Իսկ նորաձևությունը իհարկե դա միշտ մահացող է։ Կան իկոնիկ, հա, հագուստներ, դիզայներ, որոնք տարիներ մարդիկ անդրադառնում են, սիրում են եւ հավանում են, բայց դա, ասենք, չի վերաբերվում ոճը անմահ է։ Ոճը անմահ է, Կարլ Լագերֆելդի ոճը անմահ է, ինքը միշտ հագնում էր իր սպիտակ ձեռնոցները, սպիտակ վարատիկները, ոճը անմահ է։ Աննա Մենտուրի ակնոցները, ոճը անմահ է, միշտ իրանով էր, դու իր ոճն է, ինքը չի նայում նորաձևությանը, սիրում է փակ վզով, երկար շոր, ինքը կարճ շոր երբեք չի հագնի, իր ոճը չի։ Մինչև բլիցին անցնելը մի հարց, իմ ոճի մեջ ինչը կփոխեիր։ Քո ոճի մեջ, սա ոճի մեջ շատ ճիշտ հագած է, այսօր սխալ բան ուզում եմ ասել, այդ կոլեն չի գնում, հատա հասկացա որ բան է, միկրոֆոնը։ Ոչ մի բան չի փոխի, շագանակագույնը այս տարվա ամենատրենդային գույնն է։ Հետաքրքիր է, որ ես չեմ սիրում, բայց այս տարի սկսեցի սիրել։ Ես ընդհանրապես չեմ սիրում։ Ես Ընդհանրապես չեմ սիրում այս տարի շագանակագույնը։ սկսեցի սիրել ու ինձ ստիպել եմ այս մի փոքր բլուզը դեռ էքսպերիմենտ եմ եւ նույնիսկ առաջի անգամ մենք գնել ենք խանութի համար կարիճնևի հագուստներ, ամեն առաջի անգամ։ Ընդհանրապես չեմ սիրել այդ գույնը։ Արի նստենք ու անցնենք բլից հարցերին։ Okay։ Քո հետ շատ հետաքրքիր է զրուցելը։ Պատրաստ եմ։ Փարիզ թե Լոս Անջելես։ Փարիզ։ Instagram թե Facebook։ Instagram։ Երեկոյան զգեստներ թե հարսանյաց։ Երեկոյան զգեստ։ Voice message թե text։ Voice message։ Ինչն է քեզ բարկացնում։ Ուշանալը, որ մարդիկ ուշանում են։ Չնայած այսօր ես եմ ուշացել։ Դու չես ուշացել, ես եմ շուտ եկել։ Առանց ինչի տնից դուրս չես գա։ Հա, չունեմ տենց բան։ Ակնոցներ, արևային ակնոցներ։ Հեռախոսը։ Okay, չեմ մտածել որ դա ինչ որ աքսեսուար է։ Ես կարծում եմ դա բոլորիս մոտ է տենց։ Այսպեսի մի հարց։ Կարող ես հիշել, քանի զգեստ ես մինչև այսօր ստեղծել։ Չէ, անհնար է դա հիշել։ Ամենասիրած իրը, որը երկար տարիներ ունես։ Հա, շատ բարակ Ջեյմս Փիրսից Մայքլը, ասենք Մարլեյ է դառել, բայց հələ մինչև հիմա ունեմ։ Քանի տարի է որ պահում ես։ Թվում է երևի ուսանող վախտում 25 տարի ուրեմն։ Զարդեր սիրում ես։ Շատ եմ սիրում, բայց կրել չեմ կարող ընդհանրապես, երբեք չեմ կրում։ Աստղերից ում զգեստապահարանը կթալանեիր։
լսի տղամարդ ասես, ճիշտած չեմ հետևում, դրա համար չեմ հետևում, Լավ, կանանց մոտ Իրանց գնանք։ հետ էլ մասին էլ չեմ մտածել։ Ում զգեստապահարանն ա, որ քեզ դուր ա գալիս։ Ճիշտ որ ասեմ, չեմ մտածել, որտեվ դա էլ այնքան փոփոխական բան ա դարել վերջի տարիների ընթացքում։ Իսկ մեր հայ աստղերից ում զգեստապահարանը կփոխեիր հիմնովին։ Կփոխեի, գիտեք, ճիշտ որ ասեմ, երևի նրանց ում որ կփոխեի, երևի իրենց չեմ ճանաչում։ Որտեղ ում ճանաչում իրենք գալիս են մեր մոտ, այստեղ սակնվում են։ Եթե կյանքդ լիներ ֆիլմ կամ երգ, ինչ կանվանեիր այն։ Ֆիլմ կամ երգ, երևի Vertigo։ Որն է այնտեղը, որ դու քեզ ամենահանգիստն ես զգում։ Քաղաք թե ինչ որ բան։ Դա կարող է լինել սենյակ, դա կարող է լինել, չգիտեմ։ Նյու Յորք քաղաքում։ Քեզ այնտեղ ես լավ զգում։ Իմ հարազատ քաղաքն է։ Ինքդ քեզ բնութագրի 3 բառով։ Շատ հետաքրքիր էր։ Անհանգիստ, ստեղծագործ, էմոցիոնալ։ Որ բրենդի հետ կուզեիր աշխատեիր։ Շատ կուզենայի աշխատել Lanvin բրենդի հետ, կուզենայի աշխատել Yves Saint Laurent բրենդի հետ եւ կուզենայի աշխատել Christian Dior բրենդի հետ։ Ինչ հարց ունես ինձ ու Արոյին։ Ինչ որ հարց ունես ինձ ու Արոյին։ Մենք քեզ այդպիսի հնարավորություն ենք տալիս, մեզ մի հարց տաս։ Okay։ Կամ ինձ կամ Արոյին։ Okay, ինչ հարց տամ ես ձեզ։ Ինչ եք գրել առավոտը, ինձ միշտ հետաքրքիր Ես սուրճ եմ խմել, արտացել եմ ժամը 6-ին, դու Արո։ Ես ասեմ ինչ եմ կերել։ Նորմալ հաց եմ կերել։ Ինչ օրենք միշտ հետաքրքիր է։ Ավի այդ ինչ է քարաջիկ, հա։ Բրենձով փլավով։ Էդի եղավ բան, ճաշ։ Դու ընտրիկ ես արել, նախաճաշի քոնը ընտրիկ է։ Ուրեմն դու բանը չես սիրում։ Նախաճաշի ուտելիքները չես սիրում։ Չէ, սիրում եմ, բայց այսօր շատ սոված է զարթնել։ Okay։ Շատ սոված զարթնել է։ Մագնաց երկրորդ հացից գիշերն ինչ ես արել, տենց սոված ես մերկացել։ Ստոպից հետո կպատասխան։ Քնելուց առաջ։ Ոնջան, մենք շատ շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Շատ հաճելի է քեզ այդ Շատ արագ անցել 2 րոպե։ Մեր հաղորդման ֆորմատն է այդպեսին։ Արագ հարցնում ենք հարցեր ու ես գիտեմ, որ դու զբաղված ես, ժամանակից էլ չենք խլում։ Շատ շնորհակալ ենք քեզ հյուրընկալելու համար, շատ հաճելի էր։ Մենք դեռ էլի ենք հանդիպելու։ Իհարկե, ամեցեք։ Ավելի կբռնացնես էլի դու։ Հա, ես քեզ էլի կբռնացնեմ։ Բռնացնելուց լավ ես ասում դու։ Շատ ուրիշ մարդիկ շատերը կան արդեն give up են անում, էլ չեն ուզում էլ շարունակեն, բայց դու ապրես։ Okay, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ The community.